Պատմությունն ու ջազն իրար են խառնվել։ 4090 բարեգործական հիմնադրամն ամփոփում է իր գործունեությունը։ Հիմնադրամը ստեղծվեց 44-օրյայից հետո՝ օգնելու պատերազմի մասնակիցներին կրթության միջոցով փոխել իրենց կյանքի որակը։ 5 տարի ավելի քան 100 նախագիծ և շուրջ 172 շահառու, նրանցից մեկը Թեմուրն է։ Ռազմական գործողությունների արդյունքում վնասվածք էր ստացել, հենաշարժողական խնդիրներ ուներ։ 4090-ի ծրագրերից մեկի շրջանակում Արարատ բանկի թիմի հետ մինչև իսկ լեռ նվաճեց։ Կարողացել եմ սթրեսից դուրս գալ, դրա միջոցով կարողացել եմ ցավը վերափոխել արժեքի, որն էլ արդեն ինքնին ենթադրում է իրենից ուժ։ Հիմնադրամի գործունեության առաջին իսկ պահից Արարատ բանկը կանգնել է 4090-ի շահառուների կողքին։ Այս ընթացքում կազմակերպվել են բազմաթիվ հաջողված բարեգործական միջոցառումներ, որոնց արդյունքում հավաքագրված գումարն ուղղվել է հերոս տղաների կրթավճարների տրամադրմանը։ Ի պատիվ բանկի, բանկը ընդամենը փորձում է մի փոքր կամ, այսպես ասած, համեստ իր մասնակցությամբ կարողանա նման նախագծերի կողքին լինել։ Նպատակները, որոնք ունեցել ենք, այդ մեր շահառուներին կարողանան կրթաթոշակների հարցերը կարգավորենք, այսուհետև այդ մարդիկ դառնում են հասարակության լիարժեք անդամներ և իրենց մասնակցությամբ մենք հույս ունենք, որ ավելի ամուր, ավելի արժեքավոր հասարակություն կունենանք։ 4090 բարեգործական հիմնադրամի հետ համագործակցությունը սկսել ենք դեռևս 2022 թվականին և ըստ էության այսօր ամփոփիչ միջոցառումն է, ինչը նշանակում է, որ հիմնադրամը ավարտում է իր գործունեությունը, քանի որ հասել է իր նախանշված նպատակին, և համագործակցությունը հիմնադրամի հետ զուտ ինքնանպատակ չէր, այլ ռազմավարական համագործակցություն էր, ինչը նշանակում է, որ Արարատ բանկը մշտապես մոտ 5 տարի շարունակ կանգնած է եղել հիմնադրամի կողքին։ Ամփոփիչ գալա միջոցառման ամբողջ հասույթն այս անգամ ուղղվելու է հիմնադրամի շահառու հանդիսացող պատերազմի շուրջ 100 մասնակից ուսանողների 2025-26 ուսատարվա երկրորդ կիսամյակի կրթավճարի տրամադրմանը։ Արարատ բանկի դերը մեր հիմնադրամի գործունեության մեջ ուղղակի անկրկնելի էր, որովհետև մեր հուսալի գործընկերն էր այս 5 տարիների ընթացքում, և մենք շատ վստահ ամեն քայլը գիտեինք, որ մենք ունենք ռազմավարական գործընկեր։ Ի դեպ, ինչպես Արարատ բանկի, այնպես էլ 4090 բարեգործական հիմնադրամի կարգախոսներում արտահայտված է վերելքի գաղափարը։ Բարձրանում ենք միասին և նվաճենք բարձունքը կրթությամբ, համահունչ հերոս տղաներին ոտքի կանգնեցնելուն ուղղված համագործակցությանը։ Էդուարդ Պողոսյան, Զոհրաբ Քարամյան, Ժամը լրատվական։